Welcome to Cars 911, where we are getting ready for our 2015 specials. Stop by to learn about our new Easy Financing program, which provides a wide range of lenders to help ease your financing process. Whether you have good credit or bad credit, Cars 911 is ready to serve all your needs. Don't hesitate, your job is your credit. Stop by at Cars 911 or check us out online at www.cars911.com. With over 350 late model pre-owned vehicles in stock, you're guaranteed to find the right car for you. We never say no to anyone. Cars 911. A place where you could walk in and drive out with your dream car. Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակի օպերատիվ տվյալների համաձայն վերջին 1 շաբաթում Ղարաբաղ-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հակառակորդի կողմից հրադադարի պահպանման ռեժիմը խախտվել է շուրջ 1100 անգամ, որի ընթացքում տարբեր տրամաչափի երաձիկային զինատեսակներից, ինչպես նաև 60 և 82 մմ ականանետերից և նռնականետերից հայ դիրքապահների ուղղությամբ արձակվել է ավելի քան 17000 կրակոց։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերի կողմից ձեռնարկված օպերատիվ քայլի արդյունքում հակառակորդին նախահարձակ գործողությունները ճնշվել են, հայկական ուժերը վերահսկում են իրավիճակը։ Օգոստոսի 1-ին ողբերգական դեպք է եղել Ծաղկաձորում։ Համահայկական ամառային 6-րդ խաղերին մասնակցելու նպատակով Միացյալ Նահանգներից Հայաստան ժամանած 20-ամյա Լևոն Թոմասը վթարի է ենթարկվել ամենագնացով և մահացել։ Դեպքը տեղի ունեցել ցերեկը ժամը 3-ի սահմաններում։ Լևոն Թոմասը Ծաղկաձորի Ճոպանուղու 2-րդ կայանի մոտակայքում թեղենից լեռան տարածքում հողապատ և խոտածածկ ճանապարհին վարել է Yamaha մակնիշի ամենագնացը, ինչը կողաշրջվել է։ Լևոն Թոմասը Գլենդել քաղաքի համանուն ֆուտբոլային ակումբի անդամ է, որն ակումբի անդամների հետ Հայաստան էր ժամանել 2015 թվականի օգոստոսի 1-ին համահայկական խաղերին մասնակցելու նպատակով։ Նույն օրը ակումբի մի քանի անդամներ մեկնել են Ծաղկաձոր շրջագայելու, նստել են Ճոպանուղի, ապա նաև վարել ամենագնաց։ Դեպքի կապակցությամբ հարցաքննվել են նրա ընկերները, նշանակվել է փորձաքննություն։ Երեք գիշերը ահազանգ է ստացվել, որ Երևանի Ավան Առինջ թաղամասում Հատիսի Լանջին ռեստորանային համալիրում մի քանի տասնյակ քաղաքացիների ինքնազգացողությունը վատացել է։ Շտաբօգնության աշխատակիցները մի քանիսին հոսպիտալացրել են հիվանդանոց։ Պարզվել է, որ թունավորման նախանշաններով Սուրբ Գրիգոր Լուսավորիչ Բուշկենտրոն է հոսպիտալացվել 18 քաղաքացի։ Ըստ բժիշկների, տուժածների առողջական վիճակը գնահատվել է միջին ծանրության։ Նրանցից 5-ը երեխաներ են, 6-ից 12 տարեկան։ Նույն վայրից Նորք ինֆեկցիոն կենտրոն է հոսպիտալացվել 11 քաղաքացի։ Ըստ բժիշկների, տուժածների 4-ի առողջական վիճակը գնահատվել է ծանր, իսկ 7-ինը միջին ծանրության։ Նրանցից 1-ը նույնպես երեխա է։ Հիվանդանոց տեղափոխվածների մեջ է եղել նաև հարսը։ Տուժածները սննդային թունավորում են ստացել, բարեբախտաբար բոլորի վիճակը այժմ լավ է, ռեստորանում ստուգումներ են սկսվել։ Նոր ահաբեկչություն Թուրքիայում։ Երկու զինվորականներ մահացել են, 31-ը վիրավորվել են։ Թուրքիայում Քուրդիստանի բանվորական կուսակցության մահապարտ ահաբեկչի հարձակման արդյունքում հաղորդել են իշխանությունները։ Վիրավորների 4-ի վիճակը ծանր է։ Վաղ առավոտյան Դողու Բայազետ քաղաքում Իրանի սահմանից ոչ հեռու տրակտորը մխրճվել է ռազմական ոստիկանության պահակապարետային կետ։ Թուրքական պետական Անադոլու լրատվական գործակալության տվյալներով տրակտորում 2 տոննա պայթուցիկ է եղել։ Թուրքական լրատվամիջոցների հաղորդման համաձայն պայթունը այնքան ուժգին է եղել, որ վնասվել են 100 մետր հեռավորությամբ գտնվող բնակելի շենքերը, վնասվածներ են ստացել նաև տեղի մի քանի բնակիչներ։ Քուրդիստանի բանվորական կուսակցության ներկայացուցիչները առայժմ չեն մեկնաբանել միջադեպը։ Վերջերս ցակած հակամարտությունների սկզբից ի վեր քրդական կառույցին առաջին անգամ են մեղադրում մահապարտ գրոհայիններ օգտագործելու մեջ։ Հուլիսի 24-ից Թուրքիան հարյուրավոր ավիահարվածներ է հասցրել Քուրդիստանի բանվորական կուսակցության բազաներին իրաքա-թուրքական սահմանի երկու կողմերում։ Սիրիական բանակը կանխել է զինված ապստամբների կողմից Հալեպի արևելքում գտնվող ռազմաօդային ակադեմիայի շենքի գրավումը։ Բախումների ընթացքում 25
ապստամբներ են սպանվել։ Զինյալների հարձակումը կանխվել է նաև Հալեպի արևմտյան հատվածում։ Դադարեցվել է հակառակորդի առաջխաղացումը դեպի Քֆար Դայիլ Ալ-Մանսուրա և Խան ալ-Ասալ գյուղեր։ Զինյալները կորուստներ են կրել և նահանջել, նաև սպանվել են խմբավորման ղեկավարներ։ Սիրիական բանակը շարնակում է հետապնդել զինված խմբավորումներին Իդլիբի և Համայի նահանգների միջև։ Բանակին հաջողվել է վերականգնել վերահսկողությունը երկու բնակավայրերում։ Ռազմական գործողությունների հետևանքով տասնյակ զինյալներ են սպանվել և վիրավորվել։ Հյուսիսային Աֆրիկայից մի տղամարդ հագնվելով ճամպրուկում փորձել է Իսպանիա հասնել, սակայն նա մահացել է Իսպանիայի աֆրիկյան հատվածից եվրոպական հատված ընթացող նավի վրա։ Այդ ճանապարհորդությունը տևել է 5 ժամ։ Ճամպրուկը եղել է ավտոմեքենայում, որի ղեկին եղել է մահացած ներգաղթյալի եղբայրը։ Երբ նավը հասել է Ալմերիայի ափերին, վարորդը տեղեկացրել է տեղի իշխանություններին, որ իր 27-ամյա բարեկամի մոտ խնդիրներ կան։ Փրկարարները, ովքեր փորձել են վերակենդանացնել տղամարդուն, հաստատել են նրա մահը։ Մահացածի եղբայրը ձերբակալվել է։ Նման դեպք էր տեղի ունեցել նաև 2015 թվականի մայիսին։ Այդ ժամանակ իսպանացի սահմանապահները ռենտգենի օգնությամբ ճամպրուկում 8 տարեկան տղայի էին հայտնաբերել, ում փորձում էին տեղափոխել Իսպանիա, որպեսզի նա կարողանա վերամիավորվել իր ծնողների հետ։ Խոշոր հարված իտալական մաֆիային, դիտենք մանրամասները։ Իտալական ոստիկանությունը Սիցիլիա կղզում 11 մարդու է ձերբակալել Կոզա Նոստրայի ղեկավար Մատեո Մեսինա Դենարոյի մերձավոր շրջապատից։ Ձերբակալություններն իրականացվել են Տրապանիում և Պալերմոյում հերմս գործողության ընթացքում։ Ձերբակալվածների թվում է 77-ամյա Վիտո Գոնդոլան, ով քննության տվյալների համաձայն ղեկավարել է Կոզա Նոստրայի ղեկավարի հաղորդակցական գաղտնի ցանցը։ Հաղորդվում է, որ հանցագործները շփվել են միմյանց հետ թղթիկների միջոցով, որոնք թաքցրել են ֆերմաներում, գաղտնի վայրերում և կարդալուց հետո այրել։ Դրանց միջոցով Դենարոն հրամաններ է փոխանցել իր ենթականերին։ Ոստիկանությունը կարծում է, որ որոշ ֆերմերներ տեղյակ են եղել այդ մասին և աջակցել են մաֆիոզիներին։ Ես շնորհակալ եմ քննիչներին, իրավապահ մարմիններին և պետության բոլոր ներկայացուցիչներին մաֆիոզ կազմակերպությանը հարված հասցնելու համար, հայտարարել է Իտալիայի վարչապետ Մատեո Ռենցին։ Նշենք, որ Մատեո Մեսինա Դենարոն գլխավորում է Իտալիայի որոնվող հանցագործների ցուցակը։ Նա ավելի քան 20 տարի գտնվում է փախուստի մեջ։ Համարվում է, որ հենց նա է դարձել Կոզա Նոստրայի առաջնորդը 1993 թվականին Տոտո Ռինայի և 2006 թվականին Բերնարդո Պրովենցանոյի խմբավորման կնքահայրերի ձերբակալություններից հետո։ Amazon ընկերությունն հայտարարել է, որ մտադիր է Միացյալ Նահանգներում կառուցել խոշորագույն արևային էլեկտրակայան 80 մեգավատ հզորությամբ։ Էլեկտրակայանը կդառնա նմանատիպ խոշորագույն օբյեկտը Վիրջինիա Նահանգում և Ամերիկայի Արևելքում։ Այն տարեկան կարտադրի 170,000 մեգավատ ժամ արևային էներգիա։ Դրա հզորությունը ավելի քան 15,000 տնային տնտեսությունների կապահովի էլեկտրականությամբ։ Արևային էլեկտրակայանի թողարկումը ծրագրված է 2016 թվականի հոկտեմբերին։ Միացյալ Նահանգներում մոտ 32 միլիոն հասուն մարդ կարդալ չգիտի։ Բացի այդ, գրագիտություն ձեռք չեն բերում նաև անապահով ընտանիքների երեխաները։ JetBlue ավիաընկերությունը Վաշինգտոնում հատուկ նախագիծ է թողարկել, որի շրջանակներում կարիքավոր երեխաները կարող են յուրաքանչյուր շաբաթ անվճար նոր գիրք ստանալ։ Գրքի ժամանակակից ավտոմատը տեղադրվել է Վաշինգտոնում մանկական զարգացման կենտրոնում։ Էնակոստիա կոչվող շրջանում երեխաների 45%-ն ապրում է աղքատության մեջ։ Շրջանը անվանել են գրքերի անապատ, քանի որ ընտանիքները գրքերի նկատմամբ հասանելիություն չունեն։ JetBlue-ի վերլուծաբան Քայլա Կարփենթերն ասել է, որ նախագիծն օգնում է բարձրացնել գրագիտության մակարդակը երեխաների շրջանում, սեր առաջացնելով ուսման և ընթերցանության նկատմամբ։ Միգրանտները նորից գրոհում են Լամանշը, դիտենք տեսանյութը։ Շուրջ 1,700 անօրինական ներգաղթյալներ օգոստոսի լույս 3-ի գիշերը վերստին փորձել են ներխուժել Լամանշի նեղուցի տակով անցնող թունելի տարածք,
ոստիկանական գործողության հետևանքով վիրավորվել է հատուկ նշանակության ուժերի մի աշխատակից։ Սուդանցի մի փախստական, որը քարկոծել է ոստիկանին, ձերբակալված է։ Իրավապահը հոսպիտալացվել է գլխի վնասվածներով, նրան օգնություն է ցուցաբերել վիրաբույժը։ Վերջին մի քանի շաբաթվա ընթացքում Լամանշի նեղուցը անօրինականորեն հատելու փորձերի թիվը չափվում է հազարներով։ Հունիսի սկզբից ի վեր զոհվել է 9 միգրանտ։ Այս միգրանտը պատմում է, որ իրենք այլընտրանք չունեն, ստիպված են Եվրոպայում լավ կյանքի որոնումներում վտանգել անգամ սեփական կյանքը, այլապես իրենց երկրներում դատապարտված են ոչնչացման և սովամահության։ Անօրինական ներգաղթյալները, որոնք հաստատվել են Պադեկալեի պրեֆեկտուրայում, ցանկացած հնարավորություն օգտագործում են Լամանշն անցնելու և Մեծ Բրիտանիայում հայտնվելու համար։ Այժմ Կալեում են գտնվում շուրջ 1.5000 ներգաղթյալներ, նրանց թիվը զգալիորեն աճել է վերջին ժամանակներս։ Միգրանտների մեծ մասը Ֆրանսիա է փախել Էրիտրեայից, Սուդանից և Սոմալիից։ DC Shoes ընկերությունը հրապարակել է Pipe Dream անունով տեսանյութ, որտեղ ավստրալացի մոտոարշավորդ Ռաբի Մեդիսենը ցուցադրում է ջրի մակերևույթով մոտոցիկլետ վարելը։ Հոլովակի հեղինակների տեղեկատվությամբ նկարահանման համար պահանջվել է մոդիֆիկացված մոտոցիկլետ և մոտ 2 տարվա նախապատրաստություններ և մարզումներ։ Տեսահոլովակը հավաքել է ավելի քան 5 միլիոն դիտում։ Այսօր այսքանը, նորությունների հաջորդ թողարկումը դիտեք վաղը նույն ժամին։